Երկրի մեկ թոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամութներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմայի։ Մեր գործընկերն է Elevated Living Realty-ն։ Անշարժ գույք գնելն այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի ընդամենը թակելով մեկ դուռ։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն ձեզ գտնել անշարժ գույքը ու ձևակերպել վարկը, ինչպես նաև նոտարական բոլոր ծառայությունները կատարվում են տեղում։ Թակելով մեր դուռը, դուք կբացեք երազանքների ձեր տան դուռը, Elevated Living Realty։ 2007 թվականին Ալինան և Արամն ամուսնացան ու իրենց աղմկոտ կյանքի հիմքը դրեցին Սյունիքի մարզի Անգեղակոտ համայնքում։ 12 տարվա մեջ ոչ մի անգամ մի հատ օր չեմ տեսել, միշտ տխուր, միշտ ժպիտը վրիցս էյան։ Հաճախ Ալինայի և Սկեսուրի հարաբերությունները լարվում են այն աստիճան, որ կողմերին հաշտեցնելու է գալիս ոստիկանությունը, սակայն վերջիններիս այցից օրեր անց տանը տիրում է հին իրավիճակը։ Ես եմ պաշտպանվելու համար։ Ես եմ պաշտպանվելու համար։ Դու ես պաշտպանվելու համար։ Չկարողանալով այլևս դիմանալ մշտական վեճերին, Ալինան ամուսնու հետ եկել է երկրի թիվ մեկ թոք շոուի տաղավար, խոսելու Անգեղակոթի անվերջանալի վեճերի և դրանց պատճառների մասին։ Դու ինձ, ես քեզ, կիսաբաց լուսամուտներից ներս։ 2007 թվականին նա հարս գնաց Սյունիքի մարզ ու հենց այդ օրվանից էլ սկսվեցին իրար փոխադարձ վիրավորանքները։ Պատճառների մասին եկեք խոսենք Ալինա Սմբատյանին տաղավար հրավիրելով։ Բարի երեկո, համեցեք Տիկին Ալինա։ Տիկին Ալինա, փաստորեն ամեն ինչ սկսվեց հենց ամուսնության օրվանից։ Այո։ Ինչպես, ինչու անընդհատ կռիվներ ու անընդհատ փոխադարձ վիրավորանքներ։ Առաջի տարվանից հենց ինքը ինձի լեզվակռվով բանով էս վիրավորելա միշտ։ Հետո որ երեխայի եմ արդեն սպասել, առաջի երեխայի, սկսել արդեն նեղություն տալ, էլ էտենց վիրավորել ամեն բարերով, ուռնիկ ամեն ինչ։ Հետենց միշտ վիրավորական բարերով ընձի վիրավորում էր, հետո որ երեխան ծնվեց, այդ ժամանակ… Իսկ ինչի էր այդ ածականները ձեզ տալիս, այսինքն ինչի չէ… Որ իբր ամուսնացած բաժանված եմ դրա համար։ Դուք մի ամուսնության փորձ ունեցել եք միջև սա, ոնց հասկանում եմ, և դա պատճառ էր, որ նա ձեզ անբարոյական է անվանում։ Նա է ձեզ ներուսուն որպես հարս ընտրել, թե չէ։ Չէ, չի ընտրել ինքը, տալերս են ընտրել։ Ինքը բաբշե դեմ էր ինձի, չեր էլ ընդունում առաջի օրվանից։ Իսկ հարաբերությունների մեջ բացի վիրավորանքները այլ կերպ էլ է արտահայտվում այդ լարվածությունը։ Օրինակ շատ հաճախ ես էստեղ լսել եմ, որ բռնությունը Սկեսուրի կողմից է նաև լինում, ոչ միայն ամուսնու։ Ամուսնուս ինձի ոչ մի ոչ խփել, ոչ բան, ինձի շատ է սիրում իմ ամուսինը։ Ինքն է պատճառն, ինքն է։ Հրաշք։ Խփում է ձեզ։ Այո։ Խփում է, ազեցում է։ Հետո որ երեխան արդեն ծնվեց, այդպես սկսեց արդեն առաջի անգամ ձեռք բարձրացնել վրես ծեծեց։ Ես էլ հանուն երեխին ոչ մի բան ոչ անում էի, հնազանդ հարցի նման իրանց ասածը լսում էի, իր ասածը անում էի։ Այսինքն դուք սպասում էիք, երբ որ ձեզ ծեծեին, դուք չէիք էլ պաշտպանվում, ալի։ Պաշտպանվում էի, ես էլ էի խփում, ինչի՞ չխփեի։ Ահա, այսինքն փոխադարձ կռիվ է կարելի, ոչ թե ձեզ ծեծել են։ Այո, որևէ պատճառ, որի համար ձեռք բարձրացրեց Սկեսուրը, կհիշեք։ Ինչ-որ բանի համար, օրինակ։ Մանրամաս բաների համար, որ ասենք, այս գթալը չի աստեղ, այս ամանը չի ես թողել, այդ նման բաների համար։ Ինչի՞ այստեղ ու խփում է։ Հա։ Ագրեսիվանում է ու խփում է։ Ոնց է արտահայտվում, օրինակ կարող եք ինչ-որ ձևով, օրինակ թեկուս դեմոնստրատիվ ցույց տալ։ Այսինքն օրինակ գթալ այստեղ չի, և կամ դուք պատասխանում եք։ Ինչի՞ տեղը չես դրել։ Հա, ինչ արեց ինքը, այսինքն ապտակեց ձեզ, ձեր գլխին խփեց։ Ջղայնանալը խփում է երեսից, այնքան ժամանակ այտենց աման չաման ձերքին ինչ հասնում է, խփում է։ Մենք ներկա եղանք ձեր ու Սկեսուրի Տիկին Չինարի զրույցին, որովհետև դա ավելի զրույցի էր նման, եկեք դիտենք մի հատված այդ զրույցից։ Խնդիրը իրա ծեծելն, ուրիշ ինձ պրոբլեմ չկա, մենակ ծեծելը, որ
ամեն մի չնչին բանի ծնձի նեղություն է տալիս։ Անշնոք բառեր ասում, հետո ես էլ որ պատասխանում եմ, մնում է այտենց խփում է։ Ասում եմ լավ մնա, իր դեմ որ գնացելի մարդում դեռ մնաց։ Էդ իմ ասած անշնոք է բառը։ Ասում եմ, եթե լավ մնա, մեծ է տմնի երկու տեղ տմնի։ Էդ էլ ասում եմ, հա, ասում եմ կորնիկ։ Հա։ Ասում այն հայ։ Հա, բա ասում եմ, էդի էտեսներն այն էլ որ հարու տող ջաղեր։ Բայց պատճառի մանում ես ինչի համար եմ։ Ես մանում եմ հարոջ, ես պատճառը չեմ անում, ընդեղ չեմ։ Դե որ պատճառ չես մանում խոսքը։ Իրանք իմացել են հարոջա փոխած, այ մերեսան էլ հիվանդը։ Ասամ դու ոչինչ, մեկս մեկից կներա, սուս կանենք, միաս կաբրենք էլ ոչինչ, ամբախ դժբախտ աղջիկը։ Դա դժբախտ աղջիկ եմ դու էլ ցենցես անում։ Ես չեմ ասի որ պետք է յունգրուղ ներոքյակլտես դիլիներն իրիս։ Դե ես էլ իմ պաշտպանվելու համար զուտ ասեմ, ես նա պաշտպանվելու համար։ Ես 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 բռնամ պերամստը, այս ես կամաս պերամ այս ես ազս տեղիցը, պերամ մլշկամ կցամ տյասամ, դու սուսար, ընձի տեղից կյանի անգամ մլշկար թևիցը, թե ես ստատոցցար։ Քանի սիլի է կար իր եսիս։ Հա, քո կյանքը դու ապրել ես չհասկացա, չես ուզում ես ապրել։ Ես ուզում եմ ապրեմ, էլի գզարկես կսպանես դու կապրես։ Ես կյանքում իմ ձեռը այդ ձևի չեմ բարձրացնի քո վրա, որ տամ սպանեմ, դա նման բան չէ։ Բա զարկարկել խես մեկ այդ սակնացին չեկա մեր։ Բա դու քանի այդպես դմբուկ եկա։ Ես չեմ զարկի, ես մենայն մազերից եմ տրել։ Իդլով է, ոնց հա արդարանը։ Շատ չէր տարբերությունը, գիտեք, ձեր սկեսուրի զրույցի մեջ, ձեր այդ հեզությունը երևի շուտ ա եղել, հիմա անցել ա։ Հա, այսինքն դուք էլ եք ապտապում մի բան է ավել։ Անցելա, որովհետև տարբերակ չի ունեցել, անընդհատ ծեծել են, ամուսինն էլ տեր չի կանգնել, իհարկե ես դա չեմ խնախոս։ Ամուսնուս դեղա տվել, թուլացել, չի կարողացել, որ ի՞նչ արի նա։ Ձեր ամուսնու ներկայությամբ։ Ինչի՞ կարողացել ձի պաշտպանել։ Կամ ի՞նչ է նշանակում ամուսնացած բաժանված ես, ուրեմն անբարոյական ես։ Այդ ի՞նչ բան է, երեխա ունի արդեն, ապրեք ձեր համար։ Դա որ պիտի ծեծեն մարդու։ Ասեց անբարոյական է, նույնիսկ ավելի վատ բառով եւ այլն, լուծումը մենակ ծեծ նա ընտանիքում։ Խոսալ, հասկանալ, քննարկել, վերջապես միասին չապրել։ Շատ ագրեսիվ, շատ ագրեսիա։ Երևի հենց իր այդ առողջական խնդիր էլ կա, որ նման ձևի վերաբերում։ Առաջի օրվա։ Ձեր ամուսինը տեղյակա, որ ձեր սկեսուրը ձեզ ծեցումա, դուք էլ հայելային իրեն։ Ինչ է ասում այդ տղա։ Ահ կարողանում ա որ ասի, դեղա տալի խմացնում, չգիտեմ էլ այդ դեղերն ինչ դեղեր ա։ Լավ, իսկ ես անգեղակոր գյուղում այդպիսի դեղեր կան, որ կարող են մարդուն թուլացնել, սովորաբար այդ դեղերը լինում են։ Դե չգիտեմ, բժշկի նշանակած ա, թե ինչ դեղեր ա, ես չեմ ասի, ինքնա է։ Ձեր ամուսինը չի, բայց Ալինա։ Ո՞նց ձեր ամուսինը չի։ Հա, ձեր ամուսինը չի, նույնիսկ դուք եք ծիծաղում հարցիս վրա։ Իմ ամուսինն ա։ Բա ինչ գործ ունի մայրիկը նրան դեղեր տալու հետ։ Ինքն ա գնում առնում, բերում Սիսիանից։ Հա, դուք չգիտեք ինչ դեղա տալիս։ Ձեզանից ցաքուն է տալիս այդ դեղերը։ Այո։ Ես ուղղակի չեմ հասկանում։ Տեսեք, ձեր սկեսուրը նշեց, որ դու ըստ իրեն անբարոյական ես կամ ամուսնալուծված ես, իմ տղան հիվանդ է, այսպես ինչ որ, չգիտեմ, այդ հիմքով ամուսնացել եք, բայց ես ուզում եմ հասկանամ, դուք որ իրար ծեծում եք, դրանով որ մեկը ինչ ա շահում։ Այսինքն իմաստ չկա ձեր տղայի մեջ։ Ոչ մի բան առողջականս ապչանում, ոչ մի բան չեմ շահում։ Բայց դուք ձեզ առավել էիք զգում զրույցի ժամանակ, որովհետև դուք ոնց որ լավություն եք արել ամուսնացել եք խնդիր ունեցող մարդու հետ ու մորից պահանջում եք, ինչ որ ավել բան քան նա կարող է ձեզ տալ, ձեր ծեծը բռնությունը ավելի շատ էս հավասարությունը չկիսելու մեջ է։ Խնդիր ավելի խորն է, քան դուք եք ներկացնում։ Գթալը տեղում չէր, եկավ ապտակեց։ Ես չտեսա դա ձեր զրույցի մեջ։ Տիկին Մերաբյան, ինչքան էլ որ խորը լինի, մենք դա ենք փորձում հասկանալ, բայց այնուամենայնիվ ապտակն օգնելու է դա հասկանալու։ Երբեք։ Պարոն Մուրադյանից փոխադարձ ապտակը։ Իրեւ որ փոխադարձ է լինում այդ ապտակը ու NLN դեպքում ինչ եք առաջարկում այդ դեպքում Ալինան ուղակի օրեն շարունակեր 15 տարի ապտակվել։ Ես կներեք, բայց ինձ համար Ալինայի խոսքերը միայն Ալինայի խոսքերը արժանահավատ չեն, որպեսզի ես հասկանամ, որ այնտեղ իրանք այնպես են իրար խփում, որովհետև նորմատորը այնտեղ լրիվ հակառակն է ասում։ Կեսուրը չհերքեց տեղ Ագաթա։ Եվ այո, բայց Ալինան անգերակոցում է UFC-ի ակումբի հաստապահում իրան սովորաբար իրար ծեծում են։ Տանձիկ չի էս մարդը, որ հասնեն ու խփեն։ Տանձիկ չի։
Դիկես Ալեքսանդր, բայց սա ելքեր պետք է ունենա։ Այսինքն հարվածողը չեն, ինչպեսին որ կա, նայում ես արտաքին չես պատկերացնում։ Միացես ծեծելա, էլի, այսինքն երկու կին իրար ծեծում են, դա կապ ունի, ով է ավելի ուժեղ ծեծ։ Գիտեք կապը ինչով է պայմանավորված, Ալինա ջան, հարց ուղեմ ձեզ, ձեր տաները, որ ձեզ միշտորթել են, այդ դեպքում եւ գիտակցում են, որ դուք իրենց մորը թեկուզ եւ ապտակում եք, ի՞նչ են պատասխանում ձեզ։ Անառակ էլ այդ ձևի անշնոր բարերով, ինձ նորից ասում են պորնիկ, չեմ մանում։ Իրանց հետ էլ եք դուք կրտուք։ Ներողություն, Ալինա ջան։ Տալերն էլ են արդեն։ Այն նույն կանայք, ովքեր ձեզ ընտրել են որպես իրենց եղբոր կողակից, նրանք էլ են ձեզ միավոր։ Պաճառը, ասեք, հիմնավոր պաճառ, որևից է պաճառ։ Ասում այն մամային դու բան մի արա, մի վիրավորի։ Ասում եմ, բա ոնց է ինքնի վիրավոր մախփմա։ Այդ որտե՞ղ է գրված, որ հարցը։ Ալինա, կարող ես բաներ կա նկատում այդքինը։ Եկեք շարունակենք լսել տիկին Չինարին, նա շատ ավելի այսպես մանրամասն ներկայացրեց, ինչ է ըստ իրեն տեղի ունենում այդ ընտանիքում։ Լիրբ է, լիրբ, լիրբ ձեր Չինա։ Երեխին հեռախոսը վերցավ, տնաստույս, էթնեմ, ասամ տնը, երեխին էլ ասամ տնը, ասամ արի տույլ տնը, չուրտը տաս տարեկան երեխին, չուրտը ոտից խանավ, խփավ իրիսիս։ Սուտ ասը, սուտ ասը։ Այդ արխմար Վերամասամի չես խպվում, մեկն էլ ես իրան խպվում, վրա համար էլ որ սկարությունադիլում։ Հայլ է տա էլ, հա ամոթու, հա ամոթու, հա գեղացուց ամոթու, հա հարևանից ամոթ, հայլ է տա։ Աստեղ տրա մեջը մեյում բրող կովից երկուսիլի եսիս, երկաթի շիշով վեր խպատրիվի դիչ կրնա, մի շապատալը, ես ես նոր բաղմիք իմ անգրի, թե զիրարտալ չեք կարնում։ Մատերին։ Ես ուրանը մենակ հրել եմ, ասում եղ ասամերին, չաս Ես իրան հրել եմ, ինքն էլ ընձեր դուք։ Հələ ասմա հրել է, լտես ոնց այս դուք։ Խփան ես եմ խփան եմ, 7-րդ դասարան երեխեն նստում ատեղ, ասմատաշ չունեմ, ես վետենց տրվշտերից են չտվամ։ Ասմատաշ չունենք, հա այդենց հավատմա, որ տաշ չունենք, ինքը բարի դունի մաստով անգրակի։ Հայ անգրակի տան հասկացանք, թոգոն է մեկիչ է գնհատող է նա, ժամը չի ճանաչում։ Մեի մեկ ինենց խարցնեմ, Սոմալինա Ժանիքյանից նարդ ասնել չէ, այդքան չիլա կնան ուրիս նար, վայ մորացամ, վայ մորացամ, հետո այդի ինձի տնից խանամատուս։ Ես ընդամենը մի բան եմ ստուգելու, մի հատ կնայեք ձերքից խնդրում, քանիսն է ժամը։ Քանիսն է։ Գծերով այդ չեմ կարողանում։ Գծերով չեք կարողանում ճանաչել։ Չէ, բայց թվերով ասում։ Թվերով ճանաչում եք։ Չէ, ես ընդամենը ուզում եի հասկանալ չափազանցության աստիճանը, թե որքանով է ձեր անգրագետ անվանելը։ Հա, ես չեմ ելքում, անգրագետ եմ, հա, բայց կարելի է անգրագետ դիտել նման ձեր վարվի, հա։ Իրականում որքան էլ գրագետ լինես կամ անգրագետ, դա նշանակում է, որ մենք եթե մեզանից անգրագետ մարդ ենք հանդիպում, ամեն հանդիպածին պիտի ծեծենք։ Լավ, ես ուրիշ բան եմ ասում, ձեր ծնողը, ձեր ծնողը դիկի։ Չէ, բայց տեսեք, դա բացարձակ իմ ասածը բացարձակ չի արդարացնում ձեր պահվածքը։ Հիմա տպավորություն է, որ մենք ուզում ենք պարզենք ձեր տաննով է առաջինը հարվածում։ Հա, բայց այնուամենայնիվ դուք երկուսդ էլ իրարից հետ չեք մնում, դա ոնց հասկանում եմ արդեն բոլորիս համար պարզ է։ Հիմա մենք ինչ ենք ուզում հասկանանք, ինչի եք դուք իրար հարվածում, թե ով է առաջինը հարվածում։ Առաջին ենց ինքնա հարվածում, նոր ես իմ պաշտպանվելու համար ես ենք խփում։ Լավ, տիկին, ես ձեզ հարց եմ ուզում տալ։ Դուք հարվածում եք խորովածի շշով։ Կամ ասենք ձեր ծնողը ձեզ չի ասել, որ մեծին պետք է հարգել, գոնե։ Գոնե հարգել, խոսել։ Նա որ հարվածում է։ Խփել մի թեթևակի։ Ինչ կապ ունի այն։ Մի թեթևակի չկա, երևույթի մասին է խոսքը։ Պաճառել, փաստացիորեն էս մարդիկ իրար հետ համատեղելի չեն ընդհանրապես։ Երևույթի համար, եթե դուք անգրագետ եք, որ ժամը չգիտեք, այն մարդը, որ գրագետ է, բայց հարվածում է կնոջը, թեկուզ ենթադրենք ձեր սկեսուրը, նա ինձ համար եւս անգրագետ է։ Բացարձակ կապ չունի ձեր գրագիտությունը են սարսափի հետ, որ ձեր տանը կատարվում է, ինչա նշանակում իրար խփել երկուքին։ Նույնը զուգորդելով անգրագիտության հետ, ինչ սարսափելի դաժանություն ենք ստանում ընտանիքում, որտեղ մեծանում են անչափահաս երեխաներ։ Տեսեք, բայց իմ համար այս ժամացույց ցույց տալը ինքնանպատակ չէր, այսինքն ժամ հարցնելը, իմանալը։ Սա կենցաղավարության հետ կապված որոշակի բաղկացուցիչ է, ճիշտ է։ Ու տպավորություն է, որ հենց կենցաղավարության մեջ նույն այդ գդալը ճիշտ տեղում չդնելը կամ
հակառակ դնելը, գլխի վայր դնելը կարող է կոնֆլիկտային իրավիճակ դառնալ։ Պարոն Մուրադյան, դա չի նշանակում պիտի խփի գլխին գտալը։ Հիմա տեսեք, իմ համար ավելի տարօրինակ է, երբ որ 10 տարեկան երեխան իր հողաթափը կարող է նետել տատիկի վրա։ Դուք սերունդի մասին եք խոսում, եւ բոլորն ասում են ձեզ մայրիկը ինչպես է դաստիարակել։ Եկեք լսենք ձեր մայրիկին, բայց դադարից հետո։ Ինչպես են Ալինային դաստիարակել նրա ծնողներն, արդյոք յուրաքանչյուր անհամաձայնության դեպքում պետք է դիմացինին մի ապտակ տալ։ Elevated Living Realty. Մեր 15 տարվա փորձը կօգնի ձեզ բացել երազանքների տանդուրը։ Փորձառու մասնագետները կգտնեն տունը և կձևակերպեն լոնը շուկայում լավագույն պայմաններով։ Նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Elevated Living Realty. Մեր մասնագետները կտրամադրեն նաև խորհրդատվություն թաքսերի ձևակերպման հարցում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք ձեր երազանքների տանդուրը։ Elevated Living Realty. Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Սակի Սաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք այստեղ հիշեցնելով ձեզ, եթե դուք էլ ունեք հարցեր, որոնք ձեզ համար անլուծելի են թվում, եկեք դա լուծենք միասին։ Երկրի TV 1 Talk Show-ի տաղավարում։ Այսօր այստեղ է նաև Ալինայի մայրիկը, Տիկին Ամալիա Էլլարյանը, դիմավորենք նրան։ Բարի երեկո, համեցեք։ Տիկին Ամալիա, մենք ձեզ ծանոթ ենք շրջանի կենտրոնում թողարկումից, այսօր ձեր աղջկա կողքին եք դուք նաև, ինչ է տեղի ունենում, ինչու է ձեր աղջկա տանը վերջին 15 տարիների ընթացքում ծեծու ջարդ ու այս աստիճան վիրավորանք դել փոխադարձ։ Դե աղջիկս ամուսնացել է, բաժանվել, դժբախտությունը չես կարալ իմանաս, իրա տալը, որ ընդեղ մեզ հետ Ղարաբաղ մնում էր, մոտից իրա հարևաններիցը մրտուն շատ են եկե գնացել, ասել են, որ իրանք ինձ ձևի ընտանիք են, լավ ընտանիք են, պան, բայց իրա տղեն, որ հիվանդ է եղել, մենք չենք իմացել։ Ինչ հիվանդ է, դա։ Չգիտեմ, ինձ մեզ խապելին, ճիշտ են ասել, սխալ են ասել, ասեն, այդ տղեն հավատքի գնալուց է եղել, հետո հավատքից հետ են քաշել, հավատքի մեջ խորացել է, շեղվել է։ Մայրիկի հետ է հավատքի գնալուց եղել։ Չգիտեմ, իրա հայրիկը մահացած է եղել, որ մենք մեզ հանդիպել են, որ իրա հարևաններն էլ գովաբանել են մեզ, մրտունեի կացքացած մարդիկ են եղել։ Ես ուզում եմ մի բան հասկանալ, Ալինայի բաժանված լինելու հանգամանքը, այն աղջիկը, ով այսօր տալն է ձեր աղջկա, իմացել է, թե ոչ։ Այո, իմացել է, Արամն էլ է իմացել, որ եկել են մրտուն, ասել են ուզենք։ Իսկ կները ամուսինն է, իսկ կները առաջի ամուսնալությունն են, չէ՞։ Տանեն թող ընտանիք դառնան, ապրեն։ Ներողություն։ Առաջին ամուսնալությունը ինչի պատճառով է եղել։ Մերաբյանը արդարացի հարց է տալիս, Ալինա։ Առաջի ամուսնալություն, առաջի անգամ ինչը չի ստացվել, որ Պլան էր ծխում, խմում էր, երկա թող։ Հաղցրել է տարել։ Հաղցրել անձինք։ Նրա քուրն էլ էր մեր մոտն ապրում, եկել էր քրոշտուն։ Ինչքան եք դիմացել այդ պայմաններում, այսինքն որքան ժամ։ Երկու ամիս։ Զանգը մի կերպ այն ժամանակ չկար։ Հեռախոսման չկար, չէ՞։ Այսինքն այնտեղ ավելի անտանելի էր իրա խմելը կամ ծխելը, քան ստեղից այդ ուժը։ Դենք այնտեղ երկաթով են ծեծել, այստեղ երկաթով չեն ծեծում, առնվազն։ Էլի այդ նույն գյուղում էր, հա։ Չէ, Աբովյանի 4-րդ գյուղում է։ Այսինքն որտեղ Ալինան գնում է, այնտեղ վերածվում է մարտական ակումբի, հիմա պատճառը։ Իրան տոնը այդ տղեն երևի Տիկին Ալինա, լավ, բայց մի բան եմ ուզում հասկանալ, ձեր տանը մեծին հարգելը, ձեզ նայում եմ ու փորձում եմ հասկանալ, չեք սովորեցրել ձեր աղջիկների, ինչի եմ ասում, Ալինան ասում է, որ ինքը պատասխանում է սկեսուրի հարվածին։ Ես վերջերքը պատասխանել է։
Հիմա եկեք ժամանակացույց չդնենք, երբ է պատասխանում, հա? Պատասխանում է։ Ինչ անի։ Մենք հասկացանք, որ մեկը մյուսից հետ չի մնում, բայց ձեր թորները 10 տարեկան երեխան մասնակցում է կռիվներին, վերցնելով մեկի կողմը արդեն։ Մի օր չի եղել, որ մի օր չի եղել, որ իր աստանը խաղաղություն լի։ Բաժակը կոֆեն խմեց, դրեց, ասենք հետո մի ուրիշ բանով զբաղվեց, չէ, դրա համար կկռվի։ Դրա համար արդեն խոսակցություն կգցի տան մեջը, ինչի ես բաժակը թողեմ սենց, սեղանին։ Բայց թորնիկների մասով ձեր պարոն Մուրադյան, ձեր հարցը իսկ ինչի՞ չպետք է մասնակցեն։ Ինչ տեսնում են, դա էլ սովորում է։ Փոքր ժամանակ դրամադրել է։ Ես կարծում եմ շատ նորմալ է, տատիկը ծեծում է մայրիկին, մայրիկը տատիկին, երեխան բնականաբար եթե երկու կին իր ներկայությամբ իրար ծեծում են, դա իր համար դարձ, բայց եթե այդպես է, ապա նույն հաջողությամբ կարող է երեխան մայրիկին էլ ծեծել, չէ՞։ Ապագայում ձեր երեխան կային տարեկան է, տիկին Ալինա ջան։ Հիմա 13 տարեկան։ Ապագայում, երբ որ ինքն էլ ամուսնանա ու դուք այս ձևով շարունակեք դաստիրակեք երեխային, նորմալ է լինելու։ Իր երեխան եք դուք։ Երեք տղա ունեք, այսինքն ձեզ ծեծել են, դուք հղիացել եք, ձեզ ծեծել են, դուք հղիացել եք, հետո ձեզ ծեծել են, դուք ծեծել եք, հա հետերթականությունը։ Բայց իրան ծեծել են, ինչ է խանգարում հղիանալուն ծեծել են։ Որ եթե իրան դուր չեր գալիս, եթե հասել է բանը նրան, որ ինքը սկեսուրին պիտի ծեծի, է բաժանվեք, չի բանը, խորովակ ես կասեմ։ Այս անհամեմատելի բան է, նա բավական լավ է իրեն զգում իր ամուսնու հետ։ Նա ոչ մի կերպ չբողոքի։ Ոչ կարող է լավ զգալ, պարոն Մուրադյան, մի ամուսնու հետ, ով չի կարողանում իր կնոջը պաշտպանել մորից, մորը կնոջին պաշտպանել։ Մուրադյան, ինչպես է նա զգում լավ իրեն իր ամուսնու հետ։ Այստեղ հակասություններն այնքան շատ են, ուրեմն տեսեք, ամուսինը գնում է կնոջը ուզելու, ապագա չեն նկատում, որ ամուսինը հիվանդ է, ամուսինը անձամբ գալիս է, մի 9 ամիս անցնում է, չեն նկատում, որ ամուսինը հիվանդ է։ Հետո գալիս է, անցնում է ընդհանուր բնականոն կյանքը, մարդիկ իրենց կյանքով տեսնում են, որ կարելի է կիսուրին պատասխանել։ Դե բայց ու այդքան վատ է։ Մի րոպե, որ այդքան հասել է, այդքան վատ է։ Իր պարի չէիք դիմանում Պլանքյաշի հետ, բայց 10 տարի ոնց եք դիմանում այս վիճակով։ Լավ, բաժանվել է, կիսուրը ձեզ բաժանական երեք է։ Այդ առաջի տղեն, որ ծնվել է 5 ամսական, նորից մենք Ղարաբաղինք ծեծել էր, սա այն ժամանակ շատ խեղճ է ինքը լել, ոչ մի անգամ պատասխան չի տվել, անընդհատ ինքը որ ճնշելա, տենց տուսակցել քինը ասելա, ես քեզ դեր չեմ, դու չես քեզ։ Դուք անընդհատ այնտեղ եք եղել։ 5 ամսական ուղարկելա մրտու։ Տիկին Ամալիա, իսկ ձեր տանը երբ որ խոսուցան, դուք բավական հետաքրքիր միտք ասեցիք։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ սկեսուրին լսել, ով այդ հարցին անդրադարձավ, թե տանն ինչ է կատարվում եւ խնդիրները որտեղից են սկսվում։ Աղջիկների սապան ասում, որ իրանց հողանա ներքույա, երեխեքն էլ ապրեմ, ինքն էլ մենք էլ, ես էլ սաղասում։ Թոշակով նպաստով կանաս, տունարը մատանեց գրեշ պոխես, վերը վերեխեք սնարը։ Թող մեկն ասա, կամ իր քուրն արի, կամ իր մեր նարերը, մեր քուրը խառնելուց բացի ոչ մի բանի պիտանի չէ։ Եթե էլ հեռախոսով խոսներ, ասամ բոլորը էլ ասա թող չզանգեն խառնեն տունը, ամենուր կրեպ չգցեն, մերնա։ Զանգում ասում է հաշվի միար, ինչ անում անա, հաշվի միար։ Մեկ այլ ինչ երեխեքն է պախելու է, տուննա պախելու է, հաշվի միար։ Մենք տան մեջ խոսնենք իրար հետ կան վիճի մեջ է, զանգմա չվասել եմ անացման, մերը թոյթեքն հիմարական կարպանցում։ Ես երկրորդ երեխեն ծանրելուց, ես կուզեմ իմ երեխեն տանջույի, դզ ոնց ասում տաս, սիրտ կր դա սամելուլի մերախին է, ինչ անի, իմ աղջին էլ էր Ղարաբաղը, ասամ, որ գյալուս ես մեզ տսնես, թողում ստացի պեր այդ բրիշների, ավել լավ էր չանի, վերջը հաղթը հասապը պատին, գնացեկավ թե մամ, ասում են ստացխածը, մերը վերցավ սաղ օգտագործավ, էլ ոչ մի կոպե չտվավ, ոչ երեխին ոչ մի բան առավ, գազդ ինչով էց քաշում, ոչ ուրը ոչ մի բան առավ, չէ ուրանը մեջ սապոտ իր առ, վերջը երրորդին էլ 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 ստացավ վերցավ, երրորդին էլ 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 ես գնացել եմ ներկա եմ եղել, իմ երեխուն հետ կռվել է, ես իրան չեմ վիրավորել, թողել եմ տանիցը դույս եմ եկել, 100 000 տված, տարիներով առաջ երեխ եմ, որ եկել անդիծնվել է, փողը աստացել, մի ոչ կոշիկա ունեցել հակին, միչև հիմա իմ երեխ ումար մի հատ շոր առատ չկա, կոշիկ առատ չկա,
միջուղցապոկ առել ասացի Ալինա ջան տկլորես դի բանը պեպիկես մի սապոկ առնենք մի սապոկ ենք առել հակցրը մնացածն է փողը տվել ենք ինքը քյացել է իր գազը քաշիլ տվել դա պատճառ է իր արտեսը 12 տարի այդ մի սապոկը հակելա 12 տարի Տիկին Ալինա ձեզ մի հարց տամ մեկ էլ Տիկին Ամալիա այդքան Իսկապես էլի մի լցրեք Ալինայի այն որ ականջը դու տկլորես դու խեղճես դու ես ես Կյանքում չէ ես առել եմ ես ու պատ ասել իր առածը պետք է չի բայց մայրը ինքնապաշտպանվելա ես առել եմ ուղարկել ամեն անգամ իր համարել եմ առել ուղարկել ասել եմ իմերի խոմարվել առնում եմ շատ կարևոր բան ասեց մեկ րոպե խնդրում եմ ես հարցով տամ դուք միգուցե ուրախadir չեք ձեր սկեսուր մայրիկը իր աղջկա հետ հաճախ է խորհրդակցում տան իրավիճակը Այո։ Ձեր տալը ըստ ձեզ չեզոք դիրքում է թե բավականին հաճախ միջամտում է մայրիկի ձեր հետ հարաբերություններին։ Ահա։ Կարծում եմ մի քիչ խորքը այնտեղ է գնում, որ այն մարդով ով միջնորդ է, դեռ շարունակում է միջնորդել հարսի եւ սկեսուրի հարաբերությունների ուղորթում է կարծես թե ձեր հասկացելի համար։ Այո, միջնորդումը դառնում է ուղորթում, որտեվ սադրանքի ու մայրիկի խոսքից ոչ որ ինձ այդ կամին փչեց, որովհետեւ աղջիկս ասեց, աղջկաս հետ խոսեցի եւ այլն, ճակատներ կան, կա ճակատ մայր ու աղջիկ, կա ճակատ։ Ես կյանքում էլի փոխվում եմ, մնամ այնի աղջիկ։ Ես գիտեք, ինչքան դեպքեր Կարող եմ ասել, երբ աղջիկը ամուսնու քույրը կարող է նման խառնաշփոթ ստեղծել ընտանիքում, կները ճիշտ է ասում, երևի թե պաշտպանվելու համար նաև տանն է խառնվում։ Բայց այստեղ պարոն Նուրիջանյան պետք է նաև բոլոր հարցերում հա խորհուրդավոր պաշտպանվեն։ Այսօր իմ աղջկակը Ղարաբաղից եկել են, սա 15 հոգի, 15 10 շնչով մնում ենք այս ասորը։ Դուք այդ մասին ես պատմել եք նախորդ թողարկումը։ Ոնց անեմ։ Կներեք, ես ոնց հասկացա նաև դիտելով տեսանյութը, նաև լսելով քաղաքացին, որ հասկացա խնդիրը նաև ավելի խորքային է, կա նաև վարկած, որ հիմնական խնդիրներից մեկը սոցիալականն է, սոցիալ-տնտեսականն է, այսինքն որևէ ֆինանսական աջակցություն։ Կնոջ, հարսի կողմից չկա, ձեր կողմից չկա, ձեր ազգության կողմից չկա, ինչ անում են իրենք են անում, երեխու փողը ստանում եք, չեք տալի կամ քիչ եք տալի ու ոնց որ ես էս է որնա դրամաբանությունը տեսեք քանի տարվա ամուսնացած եք 13 տարի առաջ ամուսնացել եմ միչև հիմա սկես որ ասում դու առաջ ամուսնացած ես եղե եթե դալիներ առաջին ամսում երկրորդ երրորդ 13 տարի իրանց տանն ապրում դեռ էտա է սկեսուրի վարկագիծը ադեկվատ չի եկեք ընդունել դա քու հիվան տղի մար մի հատ գրագետ աղջիկ կպերի դրա ամենակարևորագույնը նման միջավայրում իհարկե շատ ծանր է ապրելը շատ դժվար նաև տանջալիս դրա համար եթե դուք ձեր ամուսնու հետ հաշտու համերաշեք ուղղակի զուտ խորհրդի կարգով կարծում եմ այդ զույգերը պետք է իրենք առանձին լինեն բոլորից որպեսզի որևէ մեկը չմիջամտի ոչ նա ծնողը ոչ նա քույրը տանը տիրող իրավիճակի մասին մենք փորձեցինք երեխաների հետ զրույցի ժամանակ էլ հասկանալ անալ հիմա ուշադրությունը դեպի էկրան։ Մի անգամ աղասում 15 սորված եմ, տատիներ սորված եմ, այդ բան կարետի գծը չկացինք, սաղիս ասավ դեպիլ, հետո այդ օրվանից միջև մկա, սկսավ կռիվը։ Աման տուն հալնում ինքը, անը, տաշ չի մանը, դավ չի սովորի դպրոսը, չի կամ աղասում սորված է, տատին ասովորած եմ։ Բայց այն օրն էլ տարը սխալ գրա, աղասում տպավ, ասամ ես կսովորացնեմ, արդեն ես եմ սովորած սովորացնում աղասը դասերը։ Երեկ որ արդեն կրվերին, այդ Վովա ասում է՝ քույմանալու բան չի, ինձի խփավ անավտուս, ես էլ մի հատ պստի զարկան վրեն, հետո ինքն էլ ինձի տարավ Ենյանը, տափավ ձեռով մեջքիցս։ Մի հատ պստի այն դամաշնիկով մի պստի խփամ։ Մաման է որ կրվերին ինք ձեռով աղփի, բայց մի անգամ էլ որ արդեն բրթավ դուս գցավ խփելին։ Ինքը շիշը վերցավ խփավ իրա թևին, որ ինքն ինձի բան ասում, ես էլ իրան եմ ասում։ Ասում եմ այ դեպիլ։ Ինքն էլ ինձի ասում է պճճակ հələ դուս չես եկի բան ես ասեմ հետո ասում ես քեզ այսքան տարբախ եմ ճոճացեմ որ թռնես գլխիս մաման չի խփում լիովին ված բաներ եմ ասում ջղայնանում սովոր կրվին ա տատին մեկել մաման որ սկսում են կրվել ես գնում եմ դուրս կամ սենյակ տատին մամային բան ասում մամ էլ կրվին ա խփում ուզում որ չկրվեն Տեսեք, Տիկին Ամալիա, երբ որ դուք ձեր տան մաքրությունից էիք խոսում, մի րոպե չարթարացաք ինչի ա ձեր աղջիկը մնացել
անգրագետ, այն աստիճան, որ չի կարողանում այսօր իր կյանքը կառուցի ու կառավարի, որ իր երեխաները կախման մեջ չլինեն ծիրան տատիկից, որը որ ձեր աղջկա հանդեպ առավելություն ացուցաբերում, որ ինքը կարող է դա սովորացնի ու երեխեքին էլ պիտակավորում է։ Այս համայնքում բոլորը կույրեն, խուլեն, համայնք չկա, դպրոց չկա, երեխաներին իսկապես որ ձեր տանից վերցնեն ու ձեզ տան պարտադիր կրթության, հիմա ասեմ, տատիկին էլ չանեն, չգիտեմ որտեղ, որ իրա մեծի դերը սովորի, ամեն ինչ տեղը կընկնի։ Ինքը դպրոցը մի քիչ լավ չէր սովորում, բայց ես միշտ զբաղվել եմ իրա հետ։ Փաստացի մնացել է անգրագետ, ես միջև 8-րդ դասանը հարվածային եմ սովորել, այնպես որ ես ասենք պանչ եմ։ Քանի որ համայնքից խոսք գնաց, ես ուզում եմ ձեզ համայնքի դիրքորոշումն էլ հայտնի դարձնել, որովհետև մենք զրուցեցինք Ընկերակոթի վարչական ղեկավարի Արմենակ Մարկոսյանի հետ, ահա նրա պատասխանները մեր հարցերին։ Եղեկացել եմ Ալինայի մայրիկից, հետո այցելել եմ իրան տուն, նստել, զրուցել, խոսացել ենք, երկու կողմին էլ խորհուրդ եմ տվել, արդեն ահագին ժամանակ անցել է, նորից էլ նույնը էլ արդեն իմ ուժերից վերևալ։ Ես ուրը ասում էր, որ ընդհանրապես լսում է, բայց որ մի պահ էթմա հորեկան տուն ու հետ գալի, պետք է ասում եմ, մի ահագին ժամանակ վիճաբանությունների մեջ ընկնենք, որ մինչև դա սոցիալական ոչ մի խնդիր չկա, որ ասես այդ սոցիալական չունենալու խնդիրները ինչ-որ կարող է վեճի առարկա դառնան, էլի խորհուրդն է, ուրիշ ինչ պետք է անեմ, ասենք վարչական ղեկավարը ինչ պետք է անի։ Հենց Արամին մորն է հետ եմ խոսացել, երկար տարիներ մեր մանկապարտեզի խոհարարն ա եղել, ֆելոք իր գործը արել ա, ոչ մի վատ բան չեմ տեսել այդ կնոջ, ոնց կարող ընտանիքում մի վատ բանը մի երեխու վրա չանդրադառնա։ Ես որ իրասուն գնացել էի, երեխեքը ներկա էին, երեխեքին առանձին հարց եմ տվել, տատիկին սիրում եք թե չէ, լրիվ էլ ասում են հարց սիրում եք տատիկին։ Ընտանիքում մի բան նմա, եթե իրան գնացնեմ, իրան խնդիրը չեն լուծում, մեկ ուրիշը խառնում է, ավելի վատ անդրադառնում, ես ինձ փորձ եմ ասում։ Ես երկրորդ անգամ, որ ինձ իրա մայրիկը նորից տեղեկացրեց գյուղապետարանում, այդ պահ խնդիրներ ունեի, էլի չեմ հարցրել երկրորդ անգամ նորից, որ այդքան ու արդեն զգացում եմ, որ չեմ էլ կարալու ոչինչ, անկախ ամեն ինչից ես պիտի եթայի։ Ամեն դեպքում բացառիկ դեպքեր են լինում, երբ որ համայնքի ղեկավարը այդքան ներգրաված է եղել ընտանիքում։ Ես հասկանում եմ, որ բավականին պարտավորություններ կան, որ պետք է կատարվեն, բայց ես ամեն դեպքում չեմ կարծում, որ համայնքի ղեկավարը իր իրավասությունների մեջ է մտնել ընտանեկան դասեր տալը։ Մարդը մարդկային շատ հետ շատ մարդկային բացատրեց ինչ է արել, ես չգիտեմ որքանով է դա իր անմիջական պարտականությունը։ Շատ կարևոր մի հանգամանք նշեմ, ինչ ասում, սոցիալական խնդիր չունեն, սոցիալական խնդիրը մենակ այդ գումարը օրվա միաման ճաշը չի, սա հենց սոցիալական խնդիր է, որովհետև ընտանիքում 3 սերունդ արդեն իսկ ասոցիալ է, տատիկը ծեծում է բոլորին, քանի կոպեկի արժեք ունի, այդ որ ասում եք տիկին Մերաբյան, դաս ա սովորացնում, եթե պետք է երեխային դեբիլ ասի ու խփի, ումա պետք իրա դաս սովորեցնելը, այս կինը ասոցիալ է, անգրագիտություն ունի, երեխաները ապրում են այդ մթնոլորտում, երեխաները արդեն այդ սոցիալական խնդիրը ցայտուն է այդ մթնոլորտում։ Պարոն Նուրիջանյան, պարզվում է, որ կոնֆլիկտը գաղափարական է, և ցավոք սրտի գաղափարական չի, լավ էլ ձեռքով ոտքով շշով թավայով։ Չէ, գաղափարականի նկատի ունեմ անգրագիտության բացակայություն, այդ թվարկումները բերում են նրան, որ արդեն մարդիկ իրար հետ հարաբերությունները շփվում են առանց որևիցե զսպող մեխանիզմի, դա բերում է այս օրվան, և այսօր կնոջ կարծրատիպերը, այս կնոջ կիսուրի կարծրատիպերը, այս կնոջ հանդեպ և մնացյալը, դրանց բոլոր պատճառահետևանքային կապերն են։ Ցավոք սրտի մենք այսօր տեսնում ենք ընտանիք, որը որ կարող է իր ելքեր գտնել սեփական ուղիներով այս հարցին լուծում գտնել, բայց սրա մեջ խառնված է տարածքի ոստիկանությունը, սրա մեջ խառնված է նման ընտանիքը, տեսեք, ոչ մեկի պետք չի, սկեսուրը պետք է առանձին ապրի, այս կինը պետք է առանձին ապրի, ասեմ ավելին, երեխաների շահի տեսանկյունից նրանց նման տատիկ, գուցե եւ նման ծնող պետք չի ցավոք սրտի։ Երեխան ծեծում են իրար տանը, գնում է դուրս սպասում, ծեծեն վերջացնեն հետ։ Երկու ամիս չի դիմացել առաջին ամուսնությունից, 13 տարի հիմա ինչ չի։ Բայց համայնքի ղեկավարի տեսանկյունից ես զարմացած եմ։ Մարմինը ինչ արե, վարչական ղեկավարը այցելեց, բացատրեց վերջին ամսին։ Սոցիալական խնդիր չունեն, տունը կար մակարոն, ջուր, չգիտեմ, քաղցրավենին, երկու ամիս չի դիմացել համայնքի ղեկավարը, ուրիշ բանի նկատի ունի, որ ընտանիքը հարգված է, ընտանիքում տատիկը աշխատել է մանկապարտեզում երկար տարիներ, դա ուղղակի բնորոշում է ընտանիքի
ըստեյության պաշտպանեց իր բնակչին, բնական է դա, սակայն տեսեք, ես ինչու ասեցի, օրինակ առաջին անգամ մենք կամ հազվադեպ ենք հանդիպում, այո, իսկապես այստեղ համակը լուրջ պարտավորություններ կա, այո, համաձայն եմ պարոն Իրաջանյան, որ սոցիալականը դա այն չէ, միայն ֆինանսականը չէ, որովհետև այստեղ կա երեխայի շահաստկացություն, կա ընտանիքի շահաստկացություն եւ տվյալ դեպքում այստեղ հիմնական տուժողը եւ ընտանիքն է, առավելապես երեխաներն են, որովհետև այդ երեխաները նույնքեւ հետագայում կարող է դառնալ որևէ կներեք վատ արարքի օբյեկտ կամ սուբյեկտ դառնան, օրինակ կատարեն վատ արարք, դա անգամ հանցագործություն կամ հակառակ ընտանիքում տեղի ունենա։ Եվ տվյալ պայմաններում ես կարծում եմ ամենակարևորագույն լուծումներից մեկը տվյալ համայնքի պարտականությունները իրացնելու համար դες դիմելով հենց իրենց լիազոր մարմին, տվյալ հոգաբարձուներին, հոգաբարձուների մարմինը, ընդ որում եթե չեմ սխալվում, իրավունքի ուժով հենց համակի ղեկավարը պետք է նախագահը հանդիսանա, ինչպես նաև անհրաժեշտության դիմել դեպքում դիմելով ոստիկանություն։ Շատ լավ չէր արել, շատ կիսատ էր արել։ Մենք ամեն ինչը խոսում ենք եւ ասում ենք համեմատության մեջ։ Այնուհանդերձ այդ համակի ղեկավարը ունի որոշակի տեղեկացվածություն, թեկուզ ոչ ամբողջական, բայց ես կարծում եմ, եւ մենք մեր խորհրդով եւ մենք մեր պաշտներով կստիպենք, որպեսզի համակները ավելի լավ կարողանան կատարել իրենց պարտավորությունները։ Անգեղակոթի այս տանը իրար հերթ չեն տալիս դու ինձ, ես քեզ, հարսուս կեսուր։ Ռոպեներ անց մենք վերջապես կծանոթանանք Արամի հետ։ Մեր գործընկերն է Elevated Living Realty-ն։ Անշարժ գույք գնելն այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի ընդհանրը թակելով մեկ դուռ։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն ձեզ գտնել անշարժ գույքը ու ձևակերպել վարկը։ Ինչպես նաև նոտարական բոլոր ծառայությունները կատարվում են տեղում։ Թակելով մեր դուռը դուք կբացեք երազանքների ձեր տան դուռը Elevated Living Realty։ Դու ինձ, ես քեզ, ամենահեշտ պատճառաբանությունը, որը հարսուս կեսուր տալիս են իրար, փոխադարձ է։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար, ձեզ հիշեցնելով, որ մեր բոլոր հյուրերն ունեն ձեր օգնության անհրաժեշտությունը։ Այցելեք մեր պաշտոնական կայք, ծանոթացեք պատմություններին և կատարեք առցանց նվիրատվություն կիսաբաց լուսամուտներ .com։ Այսօր այստեղ է նաև Ալինայի ամուսինը Արամ Բաղիկյանը, լսենք դրան էլ։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Արամ, տպավորություն է, որ ամբողջ կռիվը ձեր տանը ձեր պատճառով է։ Մայրը ուզում է իր կողմ քաշած լինել, կինն ուզում է իր կողմ քաշած լինել։ Ես այլ տեղից չշարժվում։ Սայլը դուք եք, է։ Այդ եմ ասում էլ։ Ինչի սայլը տեղից չշարժվում, բարամ։ Կարապն ու խեզգետինն են, էլ ենի քաշմայրակով, մենի քաշմայրակով։ Բա դուք որտեղ եք այդ ժամանակ, երբ որ քաշում են։ Տեսնում եմ պատերազմական իրավիճակը, թողնում եմ կամալնում եմ տանիքը կամ էլ ուտում եմ կեղամ մեջ։ Այսքան թողում եք կանայք իրար հետ կռիվեն անում, հարաբերություններ են պարզում, մինչև իրար ինչ ասես ասեն ու անեն, հանգստանում են, դու գեղամեջից գալիս եք։ Ես տանը կամ եղած կամ չեղած, ասենք։ Դուք տան տղամարդն եք, չէ՞։ Ինչքան էլ դուք ունենաք խնդիրներ եւ այլն, բայց խոսքը վերաբերում է ձեր մորը, ձեր կնոջը եւ ձեր երեխաներին։ Արամ, դուք պետք է այնքան ուժեղ լինեք, որ գոնե ձեր խոսքը արժեք ունենա, ձեր ներկայությունից քաշվեն, կանայք ամաչեն, ոչ թե իրար ծեծեն, դուք էլ փախնեք գյուղամեջ։ Ես ասում եմ, ինքը չի ամաչում, ինքը էլ նմա էլ ավելի ուրիշ բան է։ Ինքը ով չի ամաչում։ Այդ Չինարը։ Չինարը ձեր մայրն է։ Դուք իրեն այդպես եք վերաբերվում։ Ասա մամա։ Չէ, բաբշե չեմ շփվում հետ։ Ինչի՞։ Դե որ ես իր համար գոյություն չունեմ, էլ ի՞նչ ասեմ։ Պարոն Արամը, իմ կարծիքով որոշակի առողջական խնդիրներ կարող ունենալ, որովհետև պարոն Արամը վստահ ունի, պարոն Նուրիջանյան, այո, ասել հարցնել ինչի չես անում, կարծում եմ ակնհայտ է, որ պատասխանը չենք ստանա։ Պարոն Արամը, եթե այդքանը գիտակցեր, առնվազն ֆիզիկապես, չէ՞,
երբ որ մարդիկ կռվում են, ինչ է անում երրորդ կողմը, եթե բաժանել Աստվածը, ֆիզիկապես նա կարող էր գոնե զսպել, բայց այն քայլը, որ Արամը դուրս է գալիս, դա ինձ համար խոսում է շատ լուրջ խնդրի մասին, որի համար ինքը մեղավոր ու պատասխանատու չի, այսինքն վերջինիս սովորեցնել ինչ անել այդ պարագայում, կարծում եմ անիմաստ կլինի։ Իդեպ տիկին չինար նանադարձավ նաև որդուն, իսկ ավելի կոնկրետ որդու ու նրա շատ սիրելի հարսիկի հարաբերություններին։ Բերենի ջղան ինքն էլ պահն ուգտագործում է, ընձի տնեց հանեն դուս, իրանք ազատ ավրել։ Դը տղիներ են ենց հալար սրմ թխնդերն է լխո, ընձի չի պաշպանել, ընձի եպե չի պաշպանել, որ կան չիս մեջ լսացար չկամ էդ բարերը, էդ ինձի ասում է, առաջ շատ էր խտում, բայց ես վեր չերում չէ, մինչև ամսնանան է տես չի էլի, ճիշտ է հիվանդ այլի, բայց էդ ձևի բանը չի արի, որ խպավ կնգան մեկ անելավ, չեն ասեք, ու ճուսուր դա տեղ ինչ ացուրս, լի ասմեմ ոչիշ թողան ձեր ինչ ասմա ասա, մենակ չաս այլ ուրան վնաշ չտը, ասմա դու ես այլ տղետ է տենցալ, որ մեր նա, չեմ անմ է իզիվի ասը, ուզավ ուր երեխեն է տենցալնա, դեղ ես տալ ասմա թույլ ծծմիս, դես ոնց ալ հումից խանում ընդ, բրժիշկի նշանակած դեղն ասմա դու դեղ ես տալ, ներվայն վիճակի, ներվայն հիվանդին է, որ նույց ներվայնացես իշկ կրվան վիճակ, հետենց էլ ապրելու եմ, ինչ որ ճիշտ է թողլար այն դեմ, բայց ես երեխա չեմ տանի տանապախով։ Ես ոչ մեկի դեմ էլ լարվածություն չունեմ, Աստված սիրող հայրա, ոչ թե պարսին հարամ, դուք էլ եք մայրիկին հարվածել, ասում էր առաջ շատ էիք հարվածում, հիմա չէ, մատով կպած չկամ, մատով չկ, ասում եմ ինչ էլ մաղաչում եմ, ես ծնկում եմ դեմ էլ, ասում եմ Աստծու սիրուն խաղաղությունով եմ, կողքին էլ աեղել երեխեքի սարը, ասում եմ մի արեք, խաղաղություն արեք, այտենց դեպք եղելա, որ Ալինա, դուք լուրջ եք վերաբերում ձեր ամուսնու առողջական խնդիրներին, լուրջ, հա լուրջ եք վերաբերվում, թե ոչ, որովհետև սկեսուրի խոսքին ուշադրություն դարձնելով, նա կարծես մտահոգություն ուներ, որ դուք անլուրջ եք վերաբերում, առնվազն այդ դեղամիջոցները օգտագործելու, ասում է, բժիշկը նշանակել է, ես տալիս եմ, տալիս է, բայց թուլանում է, քնում է, վրեն վիճակ չի լինում, ա պետք է մելիցքերի կողքին ինչ ասել, ասա, մելիցքերի մոտն է, ես որ զանգահարել եմ, որ եթե Արամին բժիշկը դեղոր այք է նշանակում, դա պետք է պարկեշտ, պարտաճանաչ ընդունել։ Նման կերպ տղամարդում պահի։ Ես տիկին չինարի խոսքից ուրիշ բան էլ հասկացա, որ ու նաև տեսնելով աչքիս առաջ Արամը ոնց է կյանքի կոչվում կնոջ կողքը։ Կարծես տիկին Ալինան բավականին ոգևորում է, լավ է վերաբերվում Արամին, իսկ դա մայրական խանդ նման կարող չառաջացնել։ Հենց հետա որ կա։ Պարոն Մուրադյան, գիտեք, ես կարծում եմ այս ընտանիքը ամբողջությամբ օգնության կարիք ունի, ավելի շատ հոգեբանական օգնության կարիք ունի, որովհետև տեսեք երեխաների դաստիարակության պատճառ չեն զգվում, անձը ըստերության հստակ սովորական քաղաքացիության չի կարողանում գիտակցել իր գործողությունները, դրա հետևանքները եւ հետեւաբար այստեղ ուղակի խոսել եւ պահանջներ ներկայացնել թեկուզ Արամից, թեկուզ իր կնոջի, թեև կինը ֆիզիկապես առողջ է, սակայն ես հասկանում եմ, որ այստեղ կա որոշակի սոցիալական ինտեգրման խնդիր, նաև գրագիտության խնդիր, նաև վերաբերմունքի խնդիր, եւ նրանք ես հասկանում եմ, որ իրանք Արամից չպահանջեն, չպահանջեն, ու Արամին ավտոմատ եւ բնական կերպով դարձնում եք անպատասխանատու մարդ։ Եկեք հենց այդ է, տիկին Մերաբյան, պարոն Մերաբյան, Արամից պահանջենք պատասխանատվություն։ Թեկուզ արհեստականորեն մենք այս մարդուն սովորեցնենք, որ ինքը պիտի արդեն պատասխան տա։ Այսինքն դուք տիկին Սարգսյան խորհուրդ եք տալի, որ նա նույնպես կռվի մեջ մտնի։ Ոչ, խորհուրդ եմ տալիս, որ նա խոսք ունենա, պարոն Դավթյան, մենք անընդհատ Արամը ի վիճակի չի որոշում կայացնելու։ Մենք հասկանում ենք, որ կա հոգեկան առողջության հետ կապված։ Այո, բայց հոգեբանները նրա համար են, որ այս մարդուն սովորեցնեն։ Ցավում եմ ամեն առաջ Չինարի համար, որովհետև այստեղ դուք թվարկում եք այս ընտանիքի թերությունները, եւ տեսեք տիկին Չինարի համար ինչքան դժվար է, որ լինելով եւ կրթված, և կարողանում է ունեցել է կենցաղ և կարողացել է իր տղային մեծացնել, իր աղջիկներին մեծացնել, այսօր տիկին Չինարը ամենամեծ օգնության կարիք ունի իմ կարծիքով։ Այնքան դժվար է, որ ծեցնա բոլորին ձեռքին, փոխադարձա դա, ներեղություն, ձեր հայրիկի ու ձեր մայրիկի հարաբերությունները ինչպիսին են եղել, հիշում եք։ Նորմալ, հերսուսփուս մարդ էր այն ժամանակ, բավջե ես ասենք խոսքի իրավունք չունեի, ելը մեկը հմի իշխորի։ Քանի տարեկան եք եղել, Արամ, դուք երբ հայրիկը մահացել է։
2007 թվին է մահացել։ Այսինքն մի ոտ շուտ, ինչպես ժողովուրդն է ասում, Ալինայի գալուց, հա? Հա։ Ու միշտ հայրիկը լսող է եղել ձեր մայրիկին, նա էլ խոսքի իրավունք չունեցել։ Հա, այտենց։ Ընձիը խնդրում էր, ասում էր, որ ելնում ես ջուղան մեջ, մերկու բար խոսա, որ իմանան կաս, ողջես։ Այստեղ այն ժողովրդական խոսքը կա, չէ, որ ասում են, երբ որ երկու կին մեկ տեղ են եւ յուրաքանչյուրն ունի որոշակի հզորություն, իհարկե դա շատ պայթունավտանգ է եւ կարծում եք հենց այս իրավիճակն է տեսնում ենք։ Վերջին հարցն եմ ուզում ձեզ տալ։ Դուք ո՞նց եք Տիկին Ալինա տեսնում ձեր այս 15 տարի տևողությամբ հարցի լուծումը։ Ես նախդի ուզում եմ իմ երեխեքին այդ մթնոլորտից հանեմ, ես առանձին ապրեմ իմ համար։ Ես չեմ ուզում իր հետ ապրեմ ընդհանրապես։ Դուք էլ արամ չեք ուզում մայրիկի հետ ապրել։ Դե ես ասենք միշտ դրական եմ նայում, էլի ասենք ես դրական ուզում եմ մթնոլորտը դրական լինի։ Իսկ ինքը ասում է դու քեզնից բան չես ներկայացում, ընձի։ Գիտեք, երբ որ Արամը պատմում էր, համեմատում էր, որ իրեն այդ կարապի խեցգետնի ու գայլաձկան նման այս կողմ այն կողմ են տանում, ես իր մոտ մի ցակ ոգևորություն զգացի, ինձ թվում է Արամը ինչ որտեղ դուր է գալիս, հա, որ մայրը պայքարում է, կինը պայքարում է, հետո իրար դեմ են պայքարում, երևի հոգեբանները ինձ ճիշտ կհուշեն, իմ կարծիքով իրան դա դուր է գալիս, ուշադրության կենտրոնում, չէ, կարող է եւ տենց լինի։ Ջանյան, մի փոքր ուշադրություն, լավ, ինքը Արամը պատասխանեց, հավատացեք, դուր գալը նույնպես այնպիսի զգացողություն է, որը պահանջում է հոգեկան առողջության չափանիշ։ Այստեղ ուղակի դեղորայքային բուժումը, ազդեցությունը բավականին բաներ բթացրել է, նվազեցրել է։ Եթե տեսնում եք, Արամի խոսքը կապակցված չի, տեղի ինչի, եւ այդ նույն ձևով, եթե նույնիսկ կինը գնա, նա կարող է շատ չտխրել, մայրիկը թևի տակ քաշել, դա կարա իրան այդ պահին դուր գա, հետո դուր չգա։ Իրականում հարցել ես տամ շարունակելով պարոն Գուրազյանի հարցերը։ Միայն ակ դուք առանձին ի վիճակի եք պահել ձեր ընտանիքը երեխաներին։ Առանցի կնոջ մարդկանց մեզ սուսարի պանս։ Ասենք խոսում ենք մեզ սուսարամալ ջան։ Առանցի կնոջ մարդը պանի պիտանի չի, առանցի մարդու կնիկը պատանի չի։ Մեկ-մեկու լրացնում են, էլի մարդու կնիկը։ Չէ, խոսքը նրա մասին է, որ դուք առանձնանաք, որպես առանձին ընտանիք։ Ի վիճակի եք պահել երեխաներին եւ առավել եւս։ Մենք ուղղում պլանը դիակատարեր ենք, դրա համար չեն դիմանում։ Ամարձը մեր դաշտերն են։ Մենք ամարձը մեր ցախ ենք վերել, իրար հետ ենք վերել, ինչ վերել։ Չէ, ուրեմն դուք ինչ եք մնում։ Պարզապես առանձնանալ, եթե ցանկանում եք ապրել այդ գյուղում, շարունակել ավելի ճիշտ ապրել այդ գյուղում։ Չէ, ես այդ գյուղում չեմ ուզում։ Իրանց հետ ես չեմ ուզում ապրեմ ընդհանրապես, չէ։ Այդ կնգայից չի լինում ապրել։ Չէ, բայց ախր դուք ես հուսով եմ, որ այսօր Տիկին Չինարը նաև իրեն կողքից տեսնելով կկարողանա որոշակիորեն փոխել վերաբերմունքը եւ իրեն, եւ տղային, եւ հարսին։ Վիրավորակները որևէ կերպ, որևէ տեղ չեն տանում դրա Փաստացի ապացույցը վերջին 15 տարիներն են։ Եթե դուք ուզում եք ձեր տանը մեծացող այն 3 տղաներն էլ նույն կերպ վարվեն, ինչպես տեսնում եք ձեզ հետ, հետո արդեն իրենց մայրիկի ու իրենց կանանց հետ, ապա շարունակեք անել նույնը։ Վստահ ճիշտ ճանապարհի վրա եք։ Եթե ոչ, ապա ինչ որ մի բան փոխելու ժամանակն է։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։